Բարի երեկո, փնտրում ենք ստուրոգատ մոր, ով կօգնի մեզ իրականացնել մեր տարիների վաղեմի երազանքը։ Այսպիսի հայտարարությունների կարելի է հանդիպել այլևս ամենուր, եւ ինտերնետում, եւ շենքերի պատերին փակցված, եւ սա գուցե միակ ճանապարհն է որոշ ընտանեկան զույգերի համար իրականացնելու իրենց երազանքը։ Ստուրոգատ մայրությունն առանց մայրական իրավունքի, լիովին արդյոք հաշվի առնված մարդկային գործոնն է այս պարագային կիմանանք հենց այսօր, բարի երեկո, մենք եթերում ենք։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը վերջերս ահազանգել է, որ աշխարհում տարեկան գրանցվում է մոտ 2 միլիոն ամուսնական ամուսնուզույգ, որոնք տառապում են անպտղության խնդիրներով։ Միայն Հայաստանում 2009-ի վիճակագրական տվյալով ընտանիքների 16.8%-ը, այսինքն ամեն 5-րդը, չի կարողանում երեխա ունենալ։ Այսօր աշխարհում հայտնի է վերարտադրողականության 3 օժանդակ մեթոդ՝ արհեստական սերմնավորում, արհեստական բեղմնավորում և փոխնակ մայրություն, որոնցից ամենաթանկարժեքն ու ամենարիսկայինը համարվում է վերջինը։ Արտասաղմնային բեղմնավորումը մոտ 30 տարվա պատմություն ունի։ 28 տարի առաջ է Լոնդոնում ծնվել սուրոգատ մորից աշխարհում առաջին երեխան։ Ամբողջ աշխարհում կա սուրոգատ մայրության տարատեսակ ընկալում, և ըստ այդմ տարբեր երկրներում այդ դաշտը կարգավորող օրենքներն են տարբեր՝ սուրոգատության թույլատրումից մինչև խստագույն արգելքներ։ Օրինակ, Եվրոպայի շատ երկրներում և Միացյալ Նահանգների որոշ հանգներում սուրոգատ մայրությունն արգելված է։ Երևույթին դեմ են նաև ֆեմինիստուհիները, որոնք դիտարկում են երևույթը որպես կնոջ շահագործում։ Ֆրանսիայում առաջին արհեստական երեխայի հայր Ռենե Ֆրիդմանն էլ իր հրատարակած կոնվիկսիոն գրքում ասել է, որ սուրոգատ մայրությունը մարմնավաճառության ձև է։ 2002 թվականին ընդունված մարդու վերարտադրողական առողջության և վերարտադրողական իրավունքների մասին Հայաստանի Հանրապետության օրենքով առաջին անգամ Հայաստանում թույլատրվել է կիրառել փոխնակ մայրության մեթոդը։ 2004 թվականին Հայաստանում լույս աշխարհը եկել ոչ իր կենսաբանական մոր արգանդում բեղմնավորված առաջին երեխան։ Մասնագետները կարծում են, որ այդ մեթոդի կիրառումը Հայաստանի նման երկրի համար չափազանց կարևոր է, քանի որ ըստ վիճակագրական ծառայության տվյալի Հայաստանում 18-ից 44 տարեկան վերարտադրողական տարիքի բնակչության 18%-ը տարապում է անպտղությամբ։ Դեռ չկա հստակ վիճակագրություն, թե Հայաստանում տարեկան քանի երեխա է ծնվում այդ մեթոդով, իսկ ոչ պաշտոնական տվյալով մոտ 100 գործարք է կնքվում։ Սովորաբար մեզ մոտ գները տատանվում են մինչև $25,000 համարժեք դրամ, որից առնվազն $6,000 կազմում են բժշկական ծառայությունները, իսկ մնացածը տրվում է փոխնակ մորը որպես փոխհատուցում։ Սա մասնագետները բավական էժան են գնահատում, քանի որ Ուկրաինայում, Ռուսաստանում այն արժի մոտ $50,000-ից $80,000, իսկ Վրաստանում մինչև $35,000. Եթե տարիներ առաջ փոխնակ մայրությունը անծանոթ հասկացություն էր, այսօր դրա վերաբերյալ կարելի է հայտարարություններ տեսնել մինչև իսկ թերթերում և շենքի պատերին։ Այսօր աշխարհում փոխնակ մայրությունն այնքան է տարածված, որ մտավախություն կա, թե մոտ ապագայում ունևոր կանայք տարբեր պատճառներով կարող են հրաժարվել անձամբ երեխա ունենալուց և այդ պարտավորությունը թողնել փոխնակ մայրերին։ Օրինակ, արդեն իսկ հանրահայտ շատ մարդկանց երեխաները սաղմնավորվել են ոչ թե իրենց կենսաբանական մայրերի, այլ ուրիշ կանանց արգանդներում։ Սառա Ջեսիկա Փարքեր, Նիկոլ Քիթման, նաև նման մեթոդի են դիմել Էլթոն Ջոնը, Մայքլ Ջեքսոնն ու Ռիկի Մարտինը։ Ըստ գիտական շատ ուսումնասիրությունների և վիճակագրությունների, արհեստական բեղմնավորմամբ ծնվող երեխաների մոտ բարձր տոկոս է կազմում հենց բնածին ամլությունը։ Այսինքն, բացառված չէ, որ վաղը հիմա էլ նրանք նման ճանապարով վերարտադրության կարիք կունենան։ Այս թեմայով բոլոր մանրամասները կիմանանք հենց այս պահին, հրավիրենք մեր հյուրերին՝ Մասնավոր կենտրոնի տնօրեն, բժշկական գիտությունների թեկնածու դոցենտ Դավիթ Մխիթարյան և Քրիստին Ամելիքյանը, Վիտրոմետ վերարտադրողական առողջության կենտրոնի գլխավոր բժիշկ, գինեկոլոգ, ռեպրոդուկտոլոգ, համեցեք Քրիստինա, բարի երեկո։ Շնորհակալություն, որ եկել եք, սա շատ վիճահարույց հարց է, և ես պատկերացնում եմ, որքան տարատեսակ կարծիքներ կան, բայց միանգամից անդրադառնանք, այսօր այս բժշկական այլընտրանքային տարբերակը որքանով է գործող և որքանով են հայերը օգտվում այդ ծառայություններից, պարոն Մխիթարյան։ Ծառայությունից օգտվում են ոչ միայն հայերը, բոլոր ազգերում կա այս հնարավորությունը, եթե իրենց երկրում տեխնոլոգիաները արդեն ներդրված են, զարգացած են, ապա ազգության խնդիր չի կանում, իսկ ինչ վերաբերում է օգտվելուն, ապա օգտվում են բոլոր նրանք, ովքեր ունակ են այդ ծառայությունը իրենց թույլ տալ, այսինքն ֆինանսական խնդիր չունեն, կարող են վճարել, որովհետև վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաները բավականին թանկարժեք են։ Սա է խնդիրը։ Ես ուզում եմ հասկանալ, արտամարմնային է կատարվում բեղմնավորումը, հետո արդեն տեղադրվում է, ինչպես են տեխնոլոգիաները։ Փոխնակ մայրի դեպքում իհարկե կատարվում է միայն արտամարմնային բեղմնավորում, քանի որ Հայաստանում արգելված է, որ սուրոգատ մայրը կրի իր երեխային, գենետիկորեն իր երեխան չի կարա լինի, ինսիմինացիան արգելված է Հայաստանում, կատարվում է արհեստական բեղմնավորում, բջիջները կենսաբանական մայրից և հայրից վերցնում ենք, բեղմնավորում ենք,
Աճացնում ենք սաղմերը եւ տեղադրում ենք արգանդի խորոջ փոխնակ մայրին։ Գրիսինե, երբ են դիմում այդ քայլին, առավելապես ապահով ընտանիքներն են դիմում ուղակի ֆիզիկապես իրենց այդ նեղությունը չտալու համար, թե ամբողջական խնդիրը լինում։ Գիտեք, նման դեպքերին ես չեմ հանդիպել Հայաստանում, իմ պրակտիկայում, Ռուսաստանում հանդիպել եմ իհարկե, բայց Հայաստանում նման դեպքեր չեն եղել։ Ուղակի եթե բժշկական ցուցումներ կան, այդ դեպքում են դիմում այդ ծրագրին։ Այսինքն փոխնակ մայրը իրենով կարող է նաև ձվաբջջի դոնոր հանդես գալ, ոչ էլ Հայաստանում ապրելով։ Հայաստանում իրավ չէ, ոչ թե կոնկրետ իր այն երեխայի համար, որ ինքն է կրում, այլ ենթադրենք ուրիշի երեխայի համար։ Սա արգելված չի։ Լավ, ես ներկայացնեմ իմ մյուս հյուրերին, որոնք կտան նաև իրավական մասի պատասխաններ։ Վերաքննիչ դատարանի դատավորի օգնական իրավաբան Հայարփի Զարգարյան, բարի երեկո։ Երևանի պետական համալսարանի դասախոս հոգեբան Դրոբ Ծատուրյան, բարի երեկո։ Կոտայքի թեմի առընչ գյուղի Սուրբ Աստվածածին եւ Սուրբ Հովանես եկեղեցիների հոգեվոր հովիվ Տեր Սմբատ Քահանա Սարգսյան, օրհնեցեք Տեր Հայր։ Եվ ֆեմինիստ գրող հրապարակախոս Զարուհի Հովանեսյան, ողջույն։ Տեր Հայր, միանգամից ձեզ եմ ուզում հարցս ուղղել, որքանով է եկեղեցու տեսանկյունից փոխնակ մայրերին դիմելու փաստը ընդունելի։ Նախ ասեմ, որ ընդհանրապես ընդունելի չէ։ Ինչու, որովհետև երկու պատճառաբանություն կա, աստվածաբանական եւ բարոյա հոգեբանական, որով եւ խախտվում է եւ մարդու բնական աստվածաբանական կոչում եւ ներքին իր ապրումը, որպես կոչում խաթարվում է։ Ինչու ասենք, օրինակ, տվյալ դեպքում կենսաբանական մոր մայրական վիճակը այլևս անհայտ է, անհասկանալի։ Տեր Հայր, եթե երկու այդ զույգերից որևէ մեկը չի կարողանում երեխա ունենալ, այսինքն ունեն երկուսն էլ խնդիր, բայց այլ մայր, այլ կին կարողանում է դա ապահովել, սա համարվում է բնությանը դեմ։ Սա խոսքը գնում է հղության վերաբերյալ, այսինքն կինը ինքը իր զավակին չի ծննդաբերում։ Այս խնդիրն է կարևոր, որի հետ կապված նաև բարոյահոգեբանական շատ հարցեր կան։ Աստվածաբանական իմաստով շատ կարևոր մի դիտարկում կա, որ չէ որ մենք Աստծո պատկերն ենք, մենք ձգտում ենք դեպի Աստված եւ ստեղծված ենք Աստծո պատկերի համաձայն։ Շատ կարևոր է գիտակցել, որ սաղմը, երբ որ մոր արգանդում ձևավորվում է, ոչ միայն ժառանգականությունն է, որ իր մեջ արտահայտվում է, բայց չէ որ բժշկորեն մենք գիտենք, որ արտահայտված վիճակը ինչ է, ֆենոտիպ, այսինքն նրա ժառանգականության արտահայտությունը, որը արտաքին գործոնների ազդեցությամբ է որոշակի ձև ստանում։ Բնականաբար այս միայն արյան փոխանցված գենետիկան չէ, որ ազդում է, այլ նաև հենց երեխաների ծնողների բունսերը ու վերաբերմունքը այդ սաղմի նկատմամբ։ Դա հոգեբանորեն, իսկ ես խոսում եմ կենսաբանության մասին։ Այսինքն երեխան զարգանում է փոխնակ մոր պայմաններում, բնականաբար եւ նաեւ նրա ներդրած ֆենոտիպն ունի, այսպես ասած, եթե կարելի այսպես ասել, նա այլ կլիներ հենց այս տրամաբանությամբ, զավակը այլ կլիներ, եթե իր կենսաբանական մոր արգանդում ձևավորվեր։ Սակայն հարցը, եթե չդնենք այս տեսանկյունից, մեկ այլ հարց էլ կա, որ խիստ մերժելի հարց է, դրա մասնագետները գուցե ավելի լավ պատասխանեն։ Ես կարծում եմ, որ այն ընթացքում, երբ որ ընտրվում է բեղնավորված ձվաբջիջը, նրանցից միայն մեկն է օգտագործում, կամ երկուսը, կամ երեքը, ինչքան որ փոխնակ մայրը կարողանա տանել հղության ընթացքում, իսկ մնացածը, որոնք ուղղակի ընտրության համար բեղմնավորվել են, եթե պետք չեն գալիս, կարծում եմ, թե ոչնչացվում են, Սառեցվում են սաղմերը, նաև կան սաղմեր, որոնք ի վիճակի չեն զարգանալու, իրանք ունեն ինչ-որ դեֆեկտներ, ոչ բոլոր սաղմերն են դառնում երեխա։ Մեկ վարկյան խոսեցինք նաև հոգեբանական պայծ, ես կխնդրեի պարոն Ծատուրյան, մենք խոսենք հենց հոգեբանական տեսանկյունից դիտարկելով այս փաստը։ Գիտեք, միանշանակ չի լինի այստեղ խոսել եւ ասել, որ սա միանշանակ մենք դեմ ենք սրան, բայց ինչքան որ մեր ներկայիս եւ հոգեբանական եւ աստվածաբանական եւ մյուս կենսաբանական հարցերն են տեղի տալիս մտածելու, մենք գալիս ենք, հանգում ենք մի շարք հարցադրումների։
Նախ ինչու անել։ Ցանկացած առարկ ունի դրտապատճառ, հա՞։ Չբերության արդյունք։ Այդ դրտապատճառը ինչին է տանում։ Մենք ուզում ենք ուղակի երեխա ունենալ։ Ուղակի երեխա ունենալ ումից։ Այսինքն այստեղ գիտակցության պահը, մենք ճիշտ է գենետիկական պահը նկատի ենք ունենում, բայց գիտակցության պահը բաց է մնում մեզ համար։ Չէ՞ որ եթե նկատած դինեք մեծ մաս մեր ներկայիս սայթերում, որոնք խթանում են հղիությունը, կանանց առողջությունը, երեխայի առողջությունը, խոսում են այն մասին, որ պետք է կինը հղիության ընթացքում փաղաքշանքի ենթարկվի ամուսնու կողմից, չգիտեմ, ինքը պետք է երկխոսության մեջ մտնի իր պտղի հետ, ասի, որ երբ որ դու ծնվես, դու լինելու ես իմ օգնականը, եւ այլն, ասենք մի շարք հոգեբանական խորհրդատվական աշխատանքներ կան հղի կանանց համար։ Հիմա այս պարագային ես ուզում եմ ինքս ինձ հարց տալ, ոչ որևէ մեկին։ Այդ սուրոգատ մայրը արդյոք նույն մոտեցմամբ կվերաբերվի երեխային, ինչ նախկին պարագայում, եւ երկրորդը, ինչ գիտակցությամբ է սուրոգատ մայրը գնում երեխային ունենալու, որովհետեւ մեկը գիտի, որ իրենից խլելու են դա։ Կոշտ ասեցի խլելու, իրենից վերցնելու են դա։ Փաստորեն, իսկ եթե նրա անձնական ինքնական որոշումն է տալ երեխային։ Գիտեք ինչ, այ տալ երեխային, բայց այդ 9 ամսվա ընթացքում ինքը մտածում է, այս երեխան իմս չի։ Ես պետք է սրան խնամեմ, փայփայեմ եւ տեսեք Սոկրատին հարցնում են, ասում են, որ երեխային երբ պետք է սկսել դաստիարակել, ասում են, քանի տարեկան երեխան, ասում են, որ արդեն 2-3 տարեկան, ասում են, ուշացրել եք 2-3 տարի, չէ՞։ Հիմա ներկայիս գիտությունը ասում են, որ սաղմից պետք է ձևավորել այդ ամենը։ Նույնիսկ երաժշտությունը հղիության ընթացքում լսած մոր կատարածը, ասենք, ունենք մայրեր, որ դիսերտացիաներ են գրում, չգիտեմ, աշխատանքներ են կատարում, երբ որ երեխան ծնվում է, ամբողջովին իր անգիտակցականի մեջ մի տեսակ արցանագրված են այդ ամենը։ Հիմա ես ուզում եմ նույն առումը տանենք սուրոգատ մոր պարագային, ինչ է արձանագրված այդ երեխայի գիտակցության մեջ։ Շատ լավ հարց է եւ պետք է հասկանալ օրենսդրական առումով, սա որքանով է կանոնակարգված մեր հյուրին տանք հարցը հայարփին։ Սուրոգատ մոր կողմից ծնված երեխայի գենետիկական եւ կենսաբանական ծնողներ են հանդիսանում սուրոգատ մոր ծառայությունից օգտվող, օգտված եւ նրա այդ պայմանագիր կնքած անձինք։ Սակայն Հայաստանի Հանրապետության ընտանեկան օրենսգրքի 35-րդ հոդվածի առաջին մասը սահմանում է, որ ընթերցում եմ, երեխայի սերումը մորից հաստատվում է երեխայի բժշկական կազմակերպությունում տվյալ մորից ծնված լինելու փաստը հավաստիացնող փաստաթղթերի հիման վրա։ Այստեղ ուզում եմ հասկանալ, հակասություն չկա եւ որքանով է նույն փոխնակ մայրը պաշտպանված կամ պաշտպանված ծնողները, որոնք դիմում են նրա ծառայությանը։ Պաշտպանության գլխավոր երաշխիքը այս պարագայում նախապես կնքվող պայմանագիրն է հանդիսանում, որը վավերացման է ենթական օտարական կարգով։ Տվյալ պայմանագիրը կնքելուց առաջ նաև իրավական խորհրդատվություն է տրվում եւ փոխնակ մոր ծառայություններին դիմաց անձին կամ անձանց, եւ փոխնակ մորը, այսինքն այդ քայլին գնալուց առաջ երկու կողմն էլ գիտակցում է նաեւ դրա ողջ իրավական հետևանքները։ Ինչ վերաբերում է մորից սերման փաստի հաստատումը, այս դեպքում հակասություն չի առաջանում, որովհետև վերարտադրողական առողջության եւ վերարտադրողական իրավունքների մասին Հայաստանի Հանրապետության օրենքում 2012 թվականին կատարված փոփոխության համաձայն արգելվեց, որպեսզի փոխնակ մայրը լինի միևնույն ժամանակ նաեւ ձվաբջջի դոնորը։ Ինչպես նշեց Քրիստինա, դրանով իսկ բացառվեց տվյալ հակասությունը, այսինքն այս դեպքում ստացվում է, որ փոխնակ մայրը պարզապես հանդիսանում է այն միջավայրը, որտեղ պետք է զարգանա տվյալ սաղմը, որը կրում է նաև համապատասխան մոր կենսաբանական մոր գենոտիպը, եւ համապատասխանաբար արդեն ծննդից հետո պայմանագրի ուժով նրանց կողմից ձեռբերված համաձայնության ուժով որպես մայր, որպես ծնողներ համապատասխան անձանց տվյալներն են լրացվում գրանց համաձայնում, եւ օրենսդիրը ուղղակիորեն սահմանում է, որ ծնող երեխա իրավահարաբերությունները ծագում են անմիջապես փոխնակ մայրությանը դիմաց անձի կամ անձանց և համապատասխան երեխայի միջև։ Փոխնակ մայրը որևէ իրավական կապի մեջ չի գտնվում տվյալ երեխայի հետ։ Դավիթ և Քրիստինա, երբ ձեզ դիմում են, դուք նախապես պարզում եք, որքանով է իրավական նրան ցանկությունը, կամ ստուգում եք փաստաթղթային հարցերը բոլոր։ Եվ արդեն գիտեք բոլոր օրենքները ինչպես են կիրառվում։ Իհարկե։ Օգտվել սուրոգատ մայրերի ծառայությունից թե ոչ եւ ինչպիսին է եղել նրա 9 ամսվա այդ փորձությունը, կիմանանք հենց այս պահին։ Հրավիրենք տաղավար այսօր փոխնակ մոր Համեցեք Լիլիթ, մարդ, որը 35 տարեկանում ունեցել է երեխա, բայց հիմա արդեն ունի իր ընտանիքը, իր երեխաներին,
Համեցեք նստեք։ Լիլիթ, նախ մեր հոգեբանը պարոն Ծատուրյանը հետաքրքիր հարցադրումներ էր առաջ բերում, ինչպիսի զգացողություններով է համակված հղի կինը, որը գիտակցում է, որ երեխային պետք է տա այլ ընտանիքի։ Ոչ մի զգացմունքներով, որտեվ դրամաբանական ինքը настроен на то, что это не ее ребенок. Она его просто вынашивает. Իսկ երբ 9 ամիս մնում է երեխան այդ սաղմը արգանդի մեջ եւ մեծանում է, դառնում է, չէ՞, այնուամենայնիվ կնոջ մի մասնիկը։ Թե ոչ։ Չէ, ես չէի ասի, չէ։ Ամենայնդեպս ես այդ զգացմունքը չեմ ունեցել։ Լիլիթ, իսկ ինչը ստիպեց ձեզ դառնալ փոխնակ մայր եւ ինչպես դիմեցին, ինչպես գտան ու արդյոք դա ֆինանսական կարիքից էր։ Դե, ինչ որ տեղ ֆինանսական կարիք էլ կար, որ համաձայնում եք, ի՞նչն է կարևոր, ինչպիսի ծնողներ են, հա, ինչպիսի ընտանիք է։ Հա, ընտանիքը ընտրում ես, գտնում ես, որ դու կարող ես օգնես այդ ընտանիքին իրանց լիարժեք ընտանիք զգալու համար։ Հատկապես, երբ որ դու ունես այդ հնարավորությունը իրանց օգնելու, դիմում ես այդ քայլին։ Դրանից հետո դուք, եթե չեմ սխալվում, ունեցաք ձեր ընտանիքը, ձեր երկու երեխաները։ Այո, իհարկե։ Արդեն հեշտ էր երկու երեխա ունենալ, երբ որ ունեիք առաջինի փորձը, եւ հղեության ընթացքի տարբերությունը ինչպիսին էր ձեզ համար։ Դե երբ որ քոննա ուրիշ զգացմունքա, դու տրամադրվում ես դա քոննա ուրիշ ձևի ես, իսկ նենց նա որպես ակվարիում, էլի դու մտածում ես, որ դու ուղղակի ակվարիում ես, որտեղ պետք է այդ երեխան մեծանա։ Լիլիթ, իսկ ինչպես էր, ծնողները գալիս էին, շփվում էին, փորձում էին հասկանալ առաջին խփոցը երեխայի, չէ՞, երեխու ծնողների հետ չեմ շփվել, որտեղ իրանք ցանկություն չունեին, ուզում էին մնային գաղտնի։ Օհո, այսպեսի տարբերակներ լինում են։ Երբ ուզում են բացարձակ գաղտնի մնալ։ Դա կողմերի որոշումն է, որովհետև կենսաբանական ծնողները կարող են անձամբ որևէ կերպ չհարաբերվել փոխնակ մոր հետ, ինչպես նաև փոխնակ մոր որոշումն է, այսինքն երկուս տեք համաձայնության են գալիս, փոխնակ մայրը եւ կենսաբանական ծնողները այս պարագայում կարող են շփվել միմյանց հետ լիազորված անձանց միջոցով կամ առհասարակ չունենալ որևէ կապողողակ։ Որտեւ Եվրոպայում շատ տարածված է տարբերակը երեքով ինտենսիվ շփվելու, որպեսզի տեր, որ ասացի պես, այդ երեխան զգա ծնողների, այո, նշած ծնողական պակասը։ Եվրոպայում որոշակի մոտեցումներ դրադրվում են իրենց ազգային մտածելակերպով, հնարավոր է մեզ մոտ այդ համակարգը որպես կանոն այդպես չի աշխատում, չնայած կան փոխնակ մայրեր եւ ծնողներ կենսաբանական, որոնք շատ նորմալ շփվում են միմյանց հետ եւ որևէ խնդիր չի ստեղծվում։ Կարող ենք ասել, սա ինքնագիտակցության խնդիր էլ է, ինչ որ նաեւ զարգացածության կամ չի ուզենա այդպես հստակ ինչ-որ սահմանազատել, թե դա ինչի խնդիր է, ամենայն դեպս դա ցանկության խնդիր է, կենսաբանական ծնողներն են տարբեր լինում, մարդիկ մտածում են, որ միգուցե որքան քիչ մարդ իմանա իրեն շրջապատում, այնքան լավ, մտածելով երևի թե ապագա նորացնի ապագայի մասին, որպեսզի հետո ինչ-որ մեկը այսպես երեխային մատնացույց չանի, ասի, որ իր համար ուրիշ մեկն է ծնվել։ Այս սա ուզում եմ հասկանալ, օրենքով կա կետ ամրագրված, ըստ որի պետք է դա մնա գաղտնի այդ փաստը։ Կամ գուցե երեխային պետք է ասել, արդյոք չի ոտնարվում այդ երեխայի իրավունքը ինֆորմացված լինելու։ Կարելի է հարցը դիտարկել երկու տեսանկյունից՝ մի կողմից փոխնակ մայրության դիմող անձանց, ինչպես նաև փոխնակ մոր իրավունքը գաղտնի մնալու, դա նրանց սուբյեկտիվ իրավունքն է։ Մյուս կողմից արդեն առնչվում է եւ առաջ է գալիս երեխայի իրավունքների մասին, ինչպես Հայաստանի Հանրապետության օրենքով, այնպես էլ միջազգային կոնվենցիայով նախատեսված երեխայի ծնողներին ճանաչելու իրավունքը։ Միանշանակ այս հարցում դիրքորոշում կոնկրետ եւ օրենսդրական ամրագրում չկա, օրենքը սահմանում է, որ երեխան ունի իր ծնողներին ճանաչելու իրավունքը։ Ներկայումս միջազգային պրակտիկայում բարձացվել է այդ հարցը, ինչպես սահմանել եւ ինչպես ինչ երաշխիքներ նախատեսել այս դեպքում երկու կողմի իրավունքներն էլ պահպանելու համար, եւ հիմնականում որպես ալտերնատիվ տարբերակ դեռևս նախագծային փուլում մշակվում է այն հարցը եւ ձևակերպումը, որ իրավունք տրվի երեխային նախ չափահաս դառնալուց հետո ճանաչել կենսաբանական ծնողին իր, ինչպես նաեւ բժշկական տեսանկյունից կարող է նման հարց առաջանալ, երբ որ երեխան կունենա որոշակի, ասենք, հիվանդություններ կամ այլ բարդություններ առաջանան, որ ուղղակիորեն պարտադրի բժշկական
տեսանկյունից վերհանել նրա արդեն կենսաբանական ծագման խնդիրը։ Շնորհակալություն, Զարուհի, ես շատ եմ տեսել, ինչպես հանրահայտ մարդիկ դիմում են սուրոգատ մայրերի օգնությանը, իհարկե ֆիզիկապես խնդիր ունենալու արդյունքում։ Ձեր վերաբերմունքն ինչպիսին է այս հարցին, եւ երբ Լիլիթը նշեց, որ սա ակվարիումի պես մի սֆերա է, որտեղ երեխան ուղակի զարգանում է։ Ես ուզում եմ հենց դրանից սկսել, որ փաստորեն այստեղ ոտնահարվում է մարդու իրավունքը, այսինքն վերարտադրության իրավունքը, որ ինքը զգում է իրեն ոչ թե մարդ, այլ իր։ Մարդը դառնում է ակվարիում, ինքը ոչ մի զգացմունք չունի, իրեն անջատում է բոլոր տիպի զգացմունքներից եւ ավելի շատ գնում է հագուր դե տալիս կոմերցիոն խնդիրներին։ Ինքը մտնում է բիզնեսի մեջ, վաճառում իր մարմինը որպես ապրանք, եւ ստանում դրա արդյունքով փոխհատուցում ֆինանսական, բարելավելով իր ֆինանսական վիճակը։ Եթե նայենք կյանքում ամեն ինչն է արքու վաճառք, բայց իսկ չի կարելի նայել այլ դիտանկյունից, որ մարդը լավություն է անում այն ընտանիքին, որն ունի ամբլության խնդիր։ Արդյոք դա միայն ալտրուիստական տեսանկյունից է այդ քայլը արվում, եթե դա ֆինանսական փոխհատուցում չունենա, դա կարվի։ Առաջնային հարցը լսեցինք, որ այո, առաջնայինը ցանկություններ օգնելու։ Չէ՞։ Հետո արդեն ֆինանսական։ Շնորհակալություն, Տեր Հայր, դուք նշեցիք, որ սա մի քիչ անընկալելի է գոնե եկեղեցու կողմից։ Իսկ եթե զույգը ունի խնդիր, ամբլության խնդիր, չեն կարող արդյոք որոշել, որ այս կողմից սա ավելի մարդասիրական օգնություն է։ Շատ կարևոր մի հանգամանք կա Աստծո հետ հաղորդության հանգամանքը։ Աստուն ապավինելու։ Մեզ գալիս են մարդիկ, դիմում են, ասում են՝ «Աղոթիկ մեզ համար, որ զավակ ունենալ կարողանանք»։ Այսինքն այն մղումը, այն ներքին ապրումը, որ մարդը Աստվածպաշտության միջոցով Աստուն դիմելով ցանկանում է հրաշքով զավակ ունենալ, սա կարևոր մի հանգամանք է։ Սուրբ Պողոս Առաքյալը դրա մասին խոսելով, ընդհանրապես Աստուն ապավինելու եւ մեր կյանքի հանգամանքների մասին խոսելով, ասում է ամեն բան բարի գործագիծ է նրանց համար, ովքեր Աստուն սիրում են։ Եվ այս երևույթը Աստուն ապավինելու, Աստուն խնդրելու, որ Աստված զորություն տա զավակ ունենալու, սա կարևոր մի բան է։ Եվ կարծում եմ այս երևույթը, այս գիտական առաջընթաց կոչվող երևույթը կարևոր մի հանգամանքից է զրկում մարդուն, Աստված պաշտությունից։ Մենք շատ լավ գիտենք Աստվածաշնչային օրինակներ, որ Սուրբ Աստվածածնի ծնողները, օրինակ, 20 տարի զավակ չէին ունենում։ Եվ ապա ծննդաբերեցինում, մենք գիտենք, Սուրբ Աստվածածնի։ Քրիստինա, դուք այսօր կրում եք ձեր երեխային, ի՞նչն է հիմնական պատճառը եւ արդյոք դրանք նյարդային ստրեսային խնդիրներն են, արդյոք 90-ականներից է, թե ուղղակի հիմա կենցաղային արցում, գուցե Աստծուն են կորցրել դա։ Գիտեք, такая тенденция наблюдается во всём мире. То есть бесплодие, процент бесплодия нарастает. Это связано и с нарастанием мужского бесплодия, что связано, возможно, с экологией, с какими-то продуктами питания, а также женское бесплодие тоже. Это связано с распространением инфекционных заболеваний, которые передаются половым путем. Также вот в частности к суррогатному материнству прибегают при каких-то акушерских осложнениях. Օրինակ, կնոջ արգանդը հեռացնում են ծննդաբերության ժամանակ, ինքը բալիկին կորցնում է, արգանդ չունի եւ ինչ ոնց այ այս պարագային Տեր Հայր, ընկալելի է, որ մարդիկ դիմում են փոխնակ մորոքը։ Դարձյալ ասեմ, շատ կարևոր մի հանգամանք, ինչ որ ես քիչ առաջ նշեցի, դա աստվածաբանական այն դիտարկումն էր, որ զավակը իր ծնողի պատկերը պետք է լինի անպայման։ Նա պետք է իր ծնողից ծնվի, ինչպես որ մենք Աստծուց ենք ծնվում։ Այլ Տեր Հայր, նայեք, եթե մարդ գնում է որբանոցից, երեխա է որթեգրում եւ բնական է իր պատկերով, չի ընդհանրապես ծնված էլ չի իրենից ու որևէ գենետիկ կապ չունի, չէ՞ որ սա համարում է խորը հոգեվոր բարոյական լավ նկարագիր ունեցող մարդու արարք։ Այդ դեպքում պատասխան հարցս, այս փոխնակ մորից ծնված զավակը որթեգրված զավակ է կենսաբանական մոր կողմից։ Որթեգրված զավակ է կենսաբանական մոր կողմից։ Երեխան կրում է իր ծնողների անունը եւ ազգանունը։ Ուրեմն որթեգրվում է մեխանիկորեն երեխան իր ծնողների, ոչ թե փոխնակ մայրը որևէ կապ չունի։ Պարոն Ծատուրյան։ Գիտեք, այստեղ մի երեք խնդիր ես կուզեի դիտարկեինք։ Նախ,
Եթե անդրադառնանք, քանի որ ես իմ մասնագիտությամբ նաև աստվածաբանություն եմ ուսումնասիրել, այդ նախախնամությունը, որ աստվածաբանության մեջ ասվում են նախախնամություն, դա ունի ինչ-որ տեղ հոգեբանական բնույթ։ Հիմա ձեր ասածների մեջ ամլությունը, չբերությունը, այդ 5-ից 1-ը ունի այդ խնդիրը եւ այլն, ինֆեկցիաներ եւ այլն, ինչ-որ տեղ բացատրվում են մեղքով, չէ՞։ Կարելի է այսպես ասել, մեր կատարած սխալներով, մեր կատարած այս բոլոր աստղերով։ Ցավոք, հաճախ մեր հայրերի կատարած սխալներն էլ երեխաներն են։ Պաստորեն, մենք գալիս ենք մի սխալ սրբագրելու համար, մի ուրիշ սխալ ենք անում։ Այսինքն մենք որդեգրում ենք ուրիշ եղանակով նախորդ սխալը փոխարինելու եղանակը։ Մի ուրիշ հարց կա այստեղ, նախախնամություն Աստվածը։ Տեսեք, եթե նրանք երեխաներ չեն, պարոն Զատուրյան լրիվ հասկացա ուրեք տանում, շատ հետաքրքիր մի հատ։ Մարդու գործոնը, հա, բժիշկ է, որը պահիտակ մարդ է, նայել մարդ է, ինչ որ բան սխալ է արել, օրինակ, եւ պահիտակ մի խոսքով պետք է այդ կնոջ արգանդը հեռացնեմ, որտեղ այդտեղ նրա մեղքի տոկոսը ու նրա գործած հանցանքը կյանքում։ Գիտեք, մենք շատ բարագաներում մեղքեր ու հանցանքներ չենք գործում, ուղղակի ենթարկվում որոշակի զոհերի։ Եթե զույգը երեխա չի ունենում, ուրեմն հոգեպես պատրաստ չի, հոգեկան առումով ներտաշնակ չի։ Տեսեք, նույն ամուսինն ու կինը քանի անգամ սեռական ակտ են ունենում, եւ այդ քանի անգամից է երեխա ծնվում։ Մենք խոսում ենք նորմալի մասին, բայց կան դեպքեր, որոնք ցավալի են։ Ես նորմալի մասին եմ խոսում, այսինքն այդ նորմայի մեջ նույնիսկ մի քանիսից մի անգամն է երեխա ձևավորվում։ Այսինքն, ուրեմն այստեղ զույգերի ներտաշնակության, հոգեվոր ներտաշնակության խնդիրը կա, եթե նրանք ներտաշնակ են։ Մենք շատ դեպքեր ունենք, որ 12 տարի հետո, ես իմ բարեկամներից մեկը ներկայիս Ամերիկայում զույգ երեխա է ունեցել 12 տարի հետո։ Եվ խնդիրը կարելի է նանում, որ մենք աստծուն ապավինելու փոխարեն գալիս ենք ու մարդուն ենք ապավինում։ Հետաքրքիր խնդիրը հենց դրանում է կայանում։ Հիշեցնեմ, որ այսօր քննարկում ենք փոխնակ մայրերին դիմելու փաստը, այոներն ու ոչերը, պարոն Մխիթարյան, Լիլիթը ժամանակին արել է իր ընտրությունը, նա իրեն համարել է այն ասափորը, որի մեջ ձևավորվում է այդ երեխան եւ հետո հանցնել է բարեհաջող։ Բայց լինում են դեպքեր, երբ երեխան մայրը սուրոգատ տանելով երեխային հետագայում չի կարողանում հրաժարվել։ Գիտեք, ամեն մեր պրակտիկայում նման բան չի եղել, ամիջապես ասեմ։ Ուրեմն բոլոր այդ սարսափազդու պատմությունները փոխնակ մայրերի հոգեբանական ծանր վիճակների, կրիզների հետ կապված, որպես կանոն կան, ուրեմն, ինտերնետում եւ այդ մասին խոսվել է, բայց բարեբախտաբար դրանք չնչին տոկոս են կազմում զուտ վիճակագրական տեսակետից։ Բայց ես էլ մինչեւ քննարկումը, ոնց որ ասած, ես կուզեի ընդամենը մի բան ասել, եկեք մենք չխառնենք եւ չփորձենք գիտության ժամանակակից նվաճումները կամ հաջողությունները դիտարկել կրոնի տեսանկյունից։ Դա ընդհանրապես կարծիք է, որովհետև վերջին հաշվով բոլոր համաշխարհային բոլոր կրոններում կա մի հիմնադրույթ, ինչ կատարվում է այս մեղավոր աշխարհում, կատարվում է Աստծո կամոք, եթե չեմ սխալվում։ Ոչ։ Ոչ, լավ, սատանայի կամոք։ Հայերը ասում են Մխիթար Սկևրացին, հակաճառությունն ունի ընդդեմ նրա, որ որ չարը Աստծուց է, ասում են մարդիկ։ Չարը Աստծուց չէ, չարի մասին չենք խոսում։ Նկատի ուներ այն գեղեցիկ, այն լավ, այն ամենը։ Եթե եկեղեցին այս ամենը համարում է չարություն, ես իմ խոսքերը ետ եմ վերցնում, ուրեմն դա Աստծո կամոք չի։ Լիլիթ, երբ մարդ կրում է երեխային, որը իրենը չէ, հավատքի գործոնը կարևոր է այդտեղ։ Թվում է, չէ։ Դուք հավատացել եք։ Դե մոլի հավատացել չեմ, բայց ամենից հավատում եմ Աստծո։ Երեխաները կնքված են ձեր։ Դեռ ոչ։ Լավ, 38-ում երբ արդեն դուք ունեցաք ձեր, սկսեցիք ձեր երեխաներին ունենալ, երբ որ ասում եք տարբերությունները այսպիսին է, ֆիզիոլոգիապես, հա, ֆիզիկական առումով, չէ՞ որ պրոցեսը նույնն էր։ Ահա։ Եվ երբ որ ունեցաք երեխային, արդեն այդ պահին էր գիտակցումը, որ նաև դա ձեր երեխան ու մնալու է ձեր կրծքին։ Չէ, հենց սկզբից։ Հենց սկզբից սահմանային վիճակ։ Այո։ Ձեր ընտանիքը տեղյակ էր արդյոք, որ դուք գնացել եք նման քայլի եւ դարձել եք փող։ Տեղյակ էր։ Եվ բոլորը հանգիստ ընկալեցին դա։ Հանգիստ։ Լիլիթ, ինչպիսի հոգեբանական խնդիրների առջև կարող է կանգնել մարդը, եւ արդյոք փոխնակ մայրը պիտի ունենա կոնկրետ հոգեբանություն, հա, կոպվածություն գուցե։ Ասեք։ Դե կարող է թույլ մարդը ինչ որ հոգեբանական խնդիրներ ունենա, բայց ինձ չի թվում, որ դա կարա լինի, թե ինքը հավասարը կշռված մարդը։ Այդ ընթացքում դուք ապրում եք ուրիշ տեղ։ Հա։ Որպեսզի հարևանները, շենքի բնակիչները չիմանան։ Իսկ հետագայում ծանոթ դեմքերի կամ թեկուզ նույն բժիշկների չեք հանդիպել, չեք առնչվել։ Չէ, հանդիպում ես, առնչվում ես, խնդիր չեմ գտնում դրա մեջ։ Քրիստինա, հատուկ հոգեբանության մարդիկ են կարողանում դառնալ փոխնակ մայրեր։
Չէ, ասի տարբեր խառնվածքի։ Հա, տարբեր խառնվածքի։ Հիմնական դրդապատճառն ի՞նչն է փոխնակ մայրերի համար։ Գումարը։ Դդվում է։ Այնուամենայնիվ այո, դա 9 ամիս դժվար բան է, չէ՞, երեխային տանել։ Այո, այո, Զարուհի։ Բաց այս դեպքի հետ կապված, որքան ես օրենսդրությունը ուսումնասիրել եմ, պետք է մայրը ունենա փոխնակ, մայրը ունենա սեփական զավակը եւ ինքնուրույն ծննդաբերած լինի։ Այս դեպքում առաջին զավակն է։ Ինչպես է դա պատահում։ Չկա այդպիսի կետորեն։ Ուսումնասիրել եք Ռուսաստանի Դաշնության օրենքը։ Ձեր ասած փոփոխությունը պլանավորվում է եւ հնարավոր է այս տարվա ընթացքում, եթե չեմ սխալվում, համապատասխան հանձնաժողովում քննարկվում է այդ թեման։ Լիլիթ 35 տարեկան մեկ, չէ՞, ունեցել առաջին երեխա։ 4, ահա։ Սա Հայաստանի պայմաններում համարվում է մեծ տարիք, ամենայն դեպս այնպես չէ, որ առաջին երիտասարդության։ Ուզում եմ մի բան հասկանալ, ինչպիսին էր ծնողների վստահությունը եւ արդյոք բժիշկները այդ առումով խնդիր չէին ստեղծում, որ ահա 34 օր առաջ ները հետ ազատությունից հետո ասեցին, որ ոչ մի խնդիր չունի օրգանիզմս, դաժե իր տարիքից, ասենք թե մի քիչ տվյալներով փոքր, դրա համար իրանք վստահեցրին ծնողներին, իրանք էլ դիմեցին այդ Քայլին։ Քայլին։ Մի հարց եմ ուզում տալ, Աստված չանի, բայց եթե որևէ մեկը մեզնից կանաց եմ դիմում, հայտնվի նման իրավիճակում, կդիմի արդյոք փոխնակ մոր օգնությանը։ Կդիմեք հայրփի։ Երևի թե այո, եւ դա իրավական ընկալման, ինչպես նաեւ սոցիալ հոգեբանական խնդիր է, յուրաքանչյուր անձի սուբյեկտիվ ընկալումը, դա սուբյեկտիվ է, չի կարող միանշանակ մոտեցում լինել այդ հարցի վերաբերյալ։ Զարուհի։ Սուբյեկտիվ է, թեև ես 3 երեխաների մայր եմ արդեն, բայց ամեն դեպքում հասցրել եք արդեն։ Ամեն դեպքում շատ սուբյեկտիվ է մոտեցումը, մարդիկ ձգտում են իրենց ինստինկտները բավարարել, այս դեպքում մայրական, ծնողական ինստինկտը եւ գիտությունը եւ այս դեպքում նաեւ բիզնեսը քայլում են նրանց ընթառաջ։ Ամեն մի դեպք շատ սուբյեկտիվ է։ Հետաքրքիր է, որքան որ սուբյեկտիվ է, ինչու ՀՀ օրենսգրքով չի սահմանվում հստակ գին։ Արժեք։ Որովհետև իրավահարաբերությունները կարգավորվում են կողմերի փոխադարձ համաձայնությամբ եւ անգամ չափանիշներ ու չափորոշիչներ չկան պայմանագրային սկզբունքների ու դրույթների սահմանման։ Դրանք ամենանվազագույնից կարող են լինել ամենաառավելագույնը, ինչպես բնակարանի ապահովման, այնպես էլ տրանսպորտային միջոցների, կախված թե կողմերը ինչպիսի պայմաններ են նախատեսել։ Բայց չկան որոշ չափորոշիչներ։ Որոշակի չափորոշիչներ նախատեսելու պարագայում դա առաջին հերթին փոխնակ մայրության դիմաց անձի իրավունքների սահմանափակում կլինի։ Նվազագույն սահման չի կարող սահմանվել։ Տեր հայր, եկեք գուցե աղոթքով ամփոփենք, փորձենք հասկանալ, ինչ կորուստ ունենք եւ արդյոք որքանով է մեր հոգեվորից հեռանալ այսօր ներազդում մեր ֆիզիկական եւ նաեւ կենցաղային կյանքի վրա։ Այն հարցին անդրադառնալուց առաջ ասեմ, ես մի կարեւոր նկատ առում, կենսաբանական մոր իրավունքի խնդիրը կա այստեղ։ Չէ՞ որ հղության ընթացքում կնոջ օրգանիզմում ֆիզիոլոգական փոփոխություններ են տեղի ունենում, զարգանում են կսկագեղձերը, այսինքն ընդունակ են դառնում կերակրելու։ Կենսաբանական մայրը այդ փոփոխությունների չի ենթարկվել, բնականաբար ինքը իր զավակին չի կերակրում։ Սա կարևոր հանգամանք է։ Դիլի, դու կերակրել եք այն երեխային, որին ծննդավայրը։ Ես չեմ տեսել երեխային։ Երեխային հենց ունեցել եք, տարել են ձեզ։ Էլ չեմ բերել կրծքին դրել, ինչպես որ ձեր երեխաներին։ Ոչ։ Ահա, սա կարող է ստեղծել առողջական խնդիր։ Այդ համարել որպես դաժան վերաբերմունք փոխնակ մոր նկատմամբ, որևէ բուժ հիմնարկ նման պրակտիկա չունի իհարկե, որովհետև բուժ հիմնարկը փոխնակ մորը չի դիտում որպես էքսպերիմենտի, այսպես ասած, մասնակից, այլ դիտում է որպես հասարակության լիարժեք եւ լիիրավ անձի, մարդ, որը ինչ որ աշխատանք է կատարում վերջին հաշվով, բայց որևէ մեկը չի տակրծքի, հետո երեխային մորից կերակրող, մորից վերցնի։ Այդպիսի բան չկա, այդ աշխատակարգը վաղուց մշակված։ Ես կուզենայի ուղղակի ասել, որ բոլոր այն կազմակերպությունները, հուսով եմ, համենայն դեպս մեկը, որ հաստատ այդպես է անում, ովքեր հավաքագրում են եւ գտնում են փոխնակ մայրեր, նրանք նաեւ այդ կանանց հետ որոշակի աշխատանքներ են տանում։ Դավիթ, մի հարց եմ ուզում տալ, որը շատ լավ բարձացավ հենց նոր, սուրոգատ մայրերի պաշտպանության խնդիրը, երբ հաճախ նրանց կարող է, չէ, առողջական խնդիր առաջանալ, անհասկանալի ընթացք ստանալ հղիությունը, այս պարագային ինչ է արվում։ Գործում են բոլոր այն օրենքները եւ այն կարգերը, որոնք գործում են ցանկացած կնոջ առողջությունը պահպանելու համար, չկա որևէ հստակ տարբերություն կամ նույնիսկ ոչ հստակ, չկա ուղղակի այդպիսի բան։
կինը, հղի կինը, անկախ այն բանից, ինքը փոխնակ մայր է, թե կենսաբանական մայր է, թե ուղղակի կին է, որ հղիացել է բախտի բերմամբ, այսպես ասենք, որևէ իրավաբանական տարբերություն չկա դրանց մեջ։ Եվ բուժ հիմնարկը պարտավոր է և անում է ամեն բան այնպես, ինչպես և նույն ծավալով, ինչպես արվում է սովորական մեզ համար շատ ընդունելի և հասկանալի տարբերակում։ Ընդհանուր առմամբ այն արդյունքը, որը որ գրանցել եք ձեր պրակտիկայում, ընտանիքներին բավարարում է այն, ինչ նրանք ունենում են, դառնում են լիարժեք։ Բարեբախտաբար ես կապը պահպանում եք, նայում եք այն բոլոր զույգերի հետ, ում հետ ես կապ ունեմ մինչ այժմ, այս 4 տարիների ընթացքում, ինչ որ ես ասենք այս թեմայով զբաղվել եմ, ես որևէ դժբախտ զույգ չեմ ճանաչում, բարեբախտաբար բոլորը ունեն իրենց ընտանիքը լիարժեք և երջանիկ ապրում են, շարունակում են աշխատել, ապրել։ Շնորհակալ ենք սա մարդկային գործոններ, կընտրեք այս տարբերակը, թե ոչ, չգիտենք, չենք կարող ասել, բայց չենք դատում, որ չդատվենք։ Փոխնակ մայրերն էլ մարդիկ են, ունեն իրենց իրավունքները և գուցե խնդիրները, դրա համար են դիմում այսպիսի հարցերի։ Իսկ մենք կհանդիպենք, որքան էլ կարևոր է մարդկային գործոն է, բայց մեղքի գործոնն էլ պակաս չէ, իսկ Աստվածային ամենակարողը կհանդիպենք։ Ով է իրականում գողը, ձկնորսը, որ լիճ է մտնում, թե են պատկան մարմինները։ Թե հիմա, որ խես գենդինի ցանցի մեջ, բանը, սիկ ձկնատեսա գալնում, այդ մարդը որսալու ժամանակ ինչ անում։ Դե բերեմ, երբ մարդկանց վրա գրվել է ակտ, մարդ իրանք ախել է, ինչի մասին է խոսքը։ Ես թեման ասենք պետ չէ, էլի շատ ձեզ բարձրացնել, որ ձկնկողություն, բան ձուկը բռնին։ Կառավարությունը երբևիցե չի թույլացել, և թույլ չի տվել կամ աչք չի փակել դրա առաջ։ Մենք արդեն հասկանում ենք, որ մեր թորների ու մեր ծորների բաժինն ենք ուտում։ Հարսնակար հյուրանոցից ինչ-որ մեկը նավակով մտնելիս ձուկ որսալու կամ ինչ-որ, դա ռեալ չէ։